աշխարը լեցուն է բարիքներով, չի կշտանում աչկը լեցնում սիրտը, գալիքը լեցուն է դարապանքներով, պիտանցնին այս կյանքի զվարճանքները. Իսուսն է մեր ճամփան, մեր կյանքը, կշտացնում է աչքը, լեցնում սիրտը, շտապիր քեզի գցե իր գիրկը, որ ապահով լինի քո կյանքը. Հիսուսն է մեր ճամփան, մեր կյանքը, կշտացնում է աչքը, լեցնում սիրտը, շտապիր քեզի գցե իր գիրկը, որ ապահով լինի քո կյանքը. Ուն այն է այս կյանքը վախանցի, կթոշնի կանցնի ոնց ծավի, երբեք ետ չի դառնա կյանքը քո, մեկ ճամփա կատանով մոտնա Աստծո. Հիսուսն է մեր ճամփան, մեր կյանքը, կշտացնում է աչքը, լեցնում սիրտը, շտապիր քեզի գցե իր գիրկը, որ ապահով լինի քո կյանքը. Իսուսն է մեր ճամփան, մեր կյանքը, կշտացնում է աչքը, լեցնում սիրտը, շտապիր քեզի գցե իր գիրկը, որ ապահով լինի քո կյանքը. Բաց է դռները տանով կյանքի, մի խստացրու սիրտը, մի համարիր փակվելու եմիով դուռը, որ տանում է հավի տենության. Հիսուսն է մեր ճամփան, մեր կյանքը, կշտացնում է աչքը, լեցնում սիրտը, շտապիր քեզի գցե իր գիրկը, որ ապահով լինի քո կյանքը. Հիսուսն է մեր ճամփան, մեր կյանքը, կշտացնում է աչքը, լեցնում սիրտը, շտապիր քեզի գցե իր գիրկը, որ ապահով լինի քո կյանքը. Տերը թող փառավորվի իմ սիրելի քույր եղբայրներ, ինչի համար ես ընտրեցի այս երգը. Այս երգը մեզ հիշեցնում է, որ կյանքը վաղանցիկ է և շուտով անցնելու է, և երիտասարդությունը թողնելու է և թոշնելու է, կգա մի կյանքի ընթացք, որ մենք
տեսնենք, որ արդեն մայրամուտին ենք մոտենում։ Դրա համար ամեն բանից առաջ միշտ պետք է փառավորել մեր երկնքի Աստծո անունը, սիրելիներ։ Սու գրքում գրված է, որ Աստված իր դատը իր տնից է սկսում։ Մենք հաճախակի այդպես քարոզում ենք, բայց երբ որ իրավիճակին ենք հանդիպում, մենք շատ անգամ բողոքում ենք։ Տեր, չէ որ մենք քո ժողովուրդն ենք, չէ որ մենք հավատացյալ ժողովուրդ ենք, չէ որ մենք հայ ազգ քրիստոնյա ենք կոչվում, չէ որ ես եկեղեցի եմ հաճախում, չէ որ։ Բայց Աստված այսօր հանում է իր մարգարեներին, ավետարանիչներին, Աստծո խոսքը տարածողներին, որպիսի քո իրական վիճակը ի հայտ գա։ Որ այսօր ես ու դու ապաշխարենք Աստծո առաջ, քանի որ մեր սրտի ծածուկ կուրքերը այսօր Աստված իցույց է հանել ողջ տեզերքին։ Եվ ինչի համար մեզ հայտարակելու, ոչ, տալու մեզ մեկ եւս մեկ շանս, որ մենք դառնանք Տիրոջը։ Չկա մի այդպիսի մեղք, չկա մի այդպիսի իրավիճակ, չկա մի այդպիսի իրադրություն, որից հնարավոր չլինի դուրս գալ, եթե դու խնդրես Տիրոջից։ Սակայն մենք շատ անգամ ծածկում ենք մեզ, ծածկելով, որովհետև մենք ունենք մեր եսը, իսկ մեր եսը փնտրում է շատ տարբեր բաներ։ Ես այսօր երկար չեմ քարոզելու, հապա միայն հայտնությամբ պիտի խոսեմ, սիրելիներ, որովհետև Աստված այսօր ինձ հայտնեց, թե ինչ կա իմ սրտի մեջ, եւ այսօր Աստված իրապես իմ առջև դրեց այն անձնավորություններին, որոնց համար փոխանակ ես աղոթելու որպես քրիստոնյա չարություն եմ ցանկանում։ Եվ այսօր Աստված յուրաքանչյուր անձի այդպես կուզե արթնացնել տարբեր կյանքի ոլորտներում, երբ որ մենք մեր սրտի մեջ ունենք մեր կուրքերը եւ փակել ենք արտաքին աշխարից, միգուցե եկեղեցի է կոչվում, բայց ունի իր ներքին կուրքերը եւ փակել է արտաքին աշխարից, և իրեն կարծում է, թվում է իրեն, թե Աստված էլ չի տեսնում։ Դրա համար ես ուզեմ կարծար այսօր Եզեկիել մարգարեության 3-րդ գլխի 22 խոսքից, սիրելիներ։ Ես այսօր շատ համարներ պիտի կարդամ, ես չեմ կարդալու տարբեր տեղերից, որովհետև ժամանակը չի բավարարի, հապա միայն պիտի հիշատակեմ, բայց միայն պիտի կարդամ Եզեկիել մարգարեության գրքից, սիրելիներ։ Այս ընթացքում եթես հիվանդ էի, շատ բան ես հասկացա։ Ես հասկացա, որ մարդու կյանքը ոչինչ չարժ է։ Ես հասկացա, որ ոչ մի տարբերություն չկա 10 տարի ավել ես ապրել, թե քիչ։ Ես հասկացա, որ որևէ տարբերություն չկա, թե երբ մարդ երբ է թողել այս աշխարը, կարևորը նա է, թե ինչպես է թողել, Քրիստոսին ընդունած է թողել, թե առանց ընդունել։ Սիրելիներ, եթե մարդ այսօր 20 տարեկանում թողնում է այս աշխարը, բայց Քրիստոսին ընդունած է, նա երանելի է, քան այն մարդը, ով 95 տարեկան է եւ մինչեւ հիմա չի ընդունել Հիսուս Քրիստոսին։ Բայց այնուամենայնիվ ես այսօր ավելի շատ պիտի խոսեմ եկեղեցու ներսի եւ հավատացյալների եւ քրիստոնյա, թե կոչվածների, թե իրենք զիրենք կարծող քրիստոնյաների համար, եւ ես էլ չեմ անջատելու ձեզ նրանցից, դեր սիրելիներ, եւ ես էլ չեմ ինձ մասնատելու մնացածներից, ես էլ ձեզ հետ միասին, մենք բոլորս կարիք ունենք ապաշխարելու։ Ես վերջերս մի անձնավորության հետ էի խոսում, ինչ որ մի հարց եղավ, ես ասացի, թող քրիստոնյաները նախ սովորին իրար սիրել։ Անձը գրեց ինձ, մենք պետք է մեզանից սկսենք։ Պարզապես նա ինձ չհասկացավ, ես ինձ չէի անջատել, չէի մասնատել, ես դրա մեջ ինձ էի հաշվում, որովհետև մենք քրիստոնյաներս, եթե չլցվենք Քրիստոսի սիրով, եթե չսիրենք մեզ ատողներին, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, եթե չսիրենք մեր թշնամիներին, սիրելիներ, ուրեմն մեր քրիստոնեությունը ձայն տվող ծնցխայի պես է։ Իսկ ինչի համար այսօր չի լցվում այդ սերը մեր մեջ, ինչպես ես կարող եմ իմ թշնամուն սիրել, եթե այսօր ես իմ եղբորը սիրելու խնդիրներ ունեմ, ինչի համար, որովհետև խանգարում են մեր կուրքերը։ Ինչ կուրքի մասին է խոսքը, նոր այր եղբար, չէ որ մենք որևէ տեղ, որևէ հուշարձան չունենք, որին պիտի երկրպագենք,
Հապա մենք աստծուն ենք երկրպագում եւ հայս քիրքն ենք կարդում քո սրտի ծածուկ գրքերի մասին կուզե այսօր աստված մատնանշել կարդում եմ Եզեկիել 3-րդ գլխի 22 խոսքից եւ այնտեղ տիրոջը ձեռքն ինձ վրա էր ու ինձ ասաց ելիր դաշտ գնա ու այնտեղ խոսելու եմ քեզ հետ շատերս այսօր ուզում ենք որ Տերը խոսի մեզ հետ Եթե հիմա մենք հավաքված լինենք մի լսարանում եւ ես հարցայ ով կուզի որ Տերը խոսի իր հետ անպայման ձեռք կբարձրացնենք չէ Եթե դու ուզում ես որ Տերը խոսի քեզ հետ ինչ որ բան դու պիտի անես Տերը ասաց ելիր դաշտը գնա Հետաքրքիր է չէ Ասում մի մարդ ուրեմն ինչ էր փնտրում մարգարիտներ էր գեղեցիկ փնտրում եւ Հանկարծ գտավ մի շատ գեղեցիկ մարգարիտ։ Որտեղից գտավ, արտից գտավ, դաշտից գտավ, հետո Տերը մեկնաբանության մեջ այդ մասին մեզ ասում է. Ելիր դաշտը գնա։ Ինչի նշանակում դաշտը գնա։ Այսինքն փնտրիր, փնտրելու կարգավիճակի մեջ եղիր։ Եթե դու ուզում ես այսօր Տերը քեզ հետ խոսի, դու փնտրիր Տիրոջը Սուրբ Գրքում, փնտրիր իր խոսքում, սիրելիներ։ Ամեն ուր այսօր լեցում է Աստծո խոսքը։ Դուք կարող եք լսել համացանցով, հեռուստացույցով, ռադիոյով, ձեր մագնիտոֆոններում։ Ես սովորություն եմ անձին դարձրել, որ ես ամեն անգամ իմ մեքենայում արդեն Աստծո խոսքն եմ միացնում, որտեղ Աստծո խոսքը բժշկարար հատկություն ունի։ Եթե նույնիսկ դու չես էլ լսում ես ականջով, այդ աուրան ստեղծվում է եւ Տերը քո փրկության ճանապարհն է պատրաստում որտեղ Աստծո խոսքը հզոր է նա պարապ չի գալիս երկնքից ելիր Եզեկիելին ասում է դաշտը գնա մենք մեկնաբանեցինք որ փնտրելու կարգավիճակում եղի Աստված այսօր բան ունի խոսելու քեզ հետ բայց դու պիտի փնտրես Աստծուն սիրելիներ կարդում են 23 խոսքը եւ ես վեր կացա դաշտը գնացի ով ուզում է ստանալ Աստծո խոսքի հայտնությունը նա անում է Աստծո ասածը Մատթեոսի 7-րդ գլխում գրված է փնտրել թակել եւ բախել սիրելիներ եւ ասում է որ փնտրի նա կգտնի ով թակում է բացվում է այդպես չէ գրված այդպես է գրված կարդանք սիրելիներ եւ մենք իրապես կհասկանանք ով խնդրում է նրան տրվում է Եվ ես վեր կացա 23 խոսքում ասում է դաշտը գնացի եւ ահա այնտեղ կանգնած էր Տիրոջ փառքը Երբեք մի ասա ուր է Տերը Երբեք մի ասա նա չկա Բա ինչի՞ մեր զորքերի հետ չելար Տերը քեզ կանչում է իր փնտրտուքի մեջ Երբեք մի ասա իմ կյանքի այս ժամանակահատվածում ինչու Տերը իմ հետ չէ Տերը կանչում է քեզ իր ներկայության մեջ իր ներկայությունը քո փնտրտուքների մեջ է ալելույա եւ ասում է 23 խոսքում եւ ես վեր կացա դաշտը գնացի եւ ահա այնտեղ կանգնած էր Տիրոջը փառքը երբ որ դու սկսես Աստծուն փնտրել դու կտեսնես Աստծո փառքը միգուցե Աստված քեզ հետ գործ ունի միգուցե Աստված քո միջոցով այսօր շատերին արթնացնելու գործ է սկսել սիրելիներ ինչի համար որ մենք երբեմն այստեղից խիստ խոսքեր ենք ասում նույնիսկ եկեղեցու հովիվներին շատերը մեզ դատող են անվանում ինչու չեք սա հասկանում այնպես որ միգուցե Աստված է սանձին օգտագործում չէ որ նրանք էլ բոլորը մարդ են բոլորն էլ կարիք ունեն ապաշխարության եւ գրված է կանգնած էր Տիրոջը փառք այն փառքի պես որ քորաբգետի մոտ էի տեսել ու երեսիս վրա ընկա արդեն նմանատիպ փառքը տեսել էր ուրեմն քորաբգետի մոտ եւ ասում այդ փառքի պես եթե դու մի ժամանակ տեսել ես Տիրոջը փառքը եւ երկար տարիներ փապակում ես նորից տեսնել ես քեզ ասեմ մի բան Տերը քեզ սпасում է իր փառքի մեջ իր փառքը քո փնտրտուկների մեջ է փնտրիր Տիրոջը նայեք Facebook այսօրերին Քրիստոնյաները ինչեր են հրապարակում բոլորը մտել են քաղաքականության մեջ երկրի հարց են լուծում սիրելիներ քո հավիտենական հայրենիքը երկինքն է մնացածը ժամանակավոր բաներ են ով հոգի ով քրիստոնյա սա Աստծուց առած եմ ես ասում Կարթակողոսացի 3-րդ գլուխ 1-4 խոսքերը եւ դու կհասկանաս որն է քո իրական հայրենիքը եթե դու իրական հայրենիքով ապրես
երկրիդ հայրենիքը աստված մահապանություն կանի։ Իսկ մենք մոռացել ենք մեր իրական հայրենիքը եւ ուզում ենք ժամանակավոր հայրենիքի համար մեզ գործեր անենք, չի ստացվելու, որովհետեւ ակնաղբյուրից ես դու կտրվել։ Եվ ես կարդում եմ շարունակություն այն փարքի պես, որ քորաբ գետի մոտ էի տեսել ու երեսիս վրա ընկա։ Ալելույա։ Սա շատ նման է Հովհաննես Առաքյալի հայտնության գրքի Հովհաննեսն էլ երեսի վրա ընկավ, ասում է երեսիս վրա ընկա ու չմնաց ոտքերին, ով տեսնի Աստծո փառքը և երեսի վրա չընկնի։ Այսօր շատերը մտածում են, թե Աստծո փառքը այսպես վայելելով կարող են իրենց առօրյա կյանքը ապրել և կենդանի Աստծո զգալու հետ բացասանում կարդում ես։ Ուրեմն շատերը ինձ ասում են, ջնջվի Facebook-ից դուրս արի, չէ՞, ինչի համար, հրապարակումներ եմ անում, ինչ-որ բաներ եմ գրում օգտակար, մարդիկ կարդում են, օգուտ են ստանում, ինչ-որ բաներ եմ կարդում, հասկանում եմ այս ժողովրդի իրավիճակը և իմ ներսը ցավ է առաջանում, մանավանդ քրիստոնյա ժողովուրդը, ովքեր ընդունած են Քրիստոսին, ինչով եք դուք այսօր զբաղված, նայեք ձեր ներսը, որքան դատու դատաստան կա, սիրելիներ, Աստված քեզ կանչել է, որ դու քարոզես ավետարանը, ասես մարդկանց կենդանի Աստծո խոսքը, և կանչել է, որ դու իր փառքի հետ հանդիպես և երեսիդ վրա ընկնես, և որ դու երեսիդ վրա ընկնես, ուրիշների երեսներին բան չես ունենա ասելու, դու միայն կընկնես քո երեսի վրա։ Ես կարդում եմ 24 խոսքը, շատ հզոր խոսք է։ Անժամ հոգին մեջս մտավ ու ինձ ոտքի կանգնեցրեց, և ինձ հետ խոսեց ու ասաց, գնա թաքնվիր քո տունը։ Այս խոսքի վրա եղավ այս հայտնությունը, և ես այսօր կարծես թաքնված եմ իմ տան մեջ։ Տեր ասաց, գնա թաքնվիր քո տունը, առանձնացիր քո տան մեջ, հետաքրքիր է, կանչես դաշտ փնտրտուկի մեջ, հետո ասաց, գնա ներքին սենյակդ, թաքնվիր քո տունը, որտեղ մեծ գործ ուներ Եզեկիելի միջոցով անելու, մեծ գործ ուներ բացահայտելու Աստված հենց Աստծո ծառայողների դեմ, հենց Աստծո տան դեմ, որ կոչում էին Աստծո տուն։ Հիմա ես ուզում եմ շարունակել, սիրելիներ, 25 խոսքը մեզ ասում այս մասին, ու դու մարդու որդի ահաքո վրա կապանքներ են դնելու, դրանցով քեզ կապելու են, ու դու դուրս չես գալու նրանց մեջ։ Մի հատ էլ կարդամ, թե լսեցիք, երևի լսեցիք, քո վրա կապանքներ են դնելու։ Ես բազում հոգիների հետ եմ խոսել, որոնք շնորներով լեցված են, բայց նրանց վրա կապանքներ է դրված։ Այն ամենայնիվ մեկ անգամ էլ կուզեմ կարդալ, ու դու մարդու որդի ահաքո վրա կապանքներ են դնելու, դրանցով քեզ կապելու են, և դուրս չես գալու նրանց մեջ։ Չեն տոլմելու մտնես նրանց մեջ, քո վրա կապանքներ են դնելու, ասելու են, որ նա խախտված է, կտրված է, նա դուրս է նետված, նա կապանքների մեջ է, դա ամպլիուս նաև չարախոսությունները, բայց այս ամենը Աստված նախորոք հայտնում է, ես ես երկու օրը մտածում էի, Տեր, ես ինչու եմ միայնակ մնացել, և արդեն մեկ քանի օր էր, Տերը, Եզեկիել Մարգարեություն, Եզեկիել Մարգարեություն, Եզեկիել, և ես չի համարձակվում այս մասին խոսել, որտեղ չկար ամբողջական հայտնությունը, միայն մասնակի, և ես այսօր ստացա ամբողջովին։ Քո վրա կապանքներ են դնելու ամբողջ աշխարհով։ Այսօր ինձ շատերը գրում են, նորայր եղբայր, ձեզ ոչ մի եկեղեցի թույլ չեն տալի մտնել, ինչ կարծիքներ են մարդկանց մոտ ստեղծված, որովհետև կապանքներ է դրված, բայց ես ուզում եմ շարունակել, շարունակությունը կլինի։ Ուրեմն 26-րդ խոսքը, հիմա Տերն է ասում, լեզուդ փակցնելու եմ քինքիդ ու համրանալու ես ու չես կարողանալու հանդիմանել նրանց, քանի որ նրանք ապստամների տուն են։ Շատ խիստ խոսքեր կար իմ պատգամների մեջ, և այդպես էր սկսվեց։ Ով ոչ, սիրելիներ, դուք չմտածեք, որ ես ինձ բարձր եմ համարում կամ որևէ մարգարե եմ համարում, պարզապես երբ որ դու տրվում ես Աստծուն, Աստված սկսում է քեզ օգտագործել, և օգտագործելուց ինքը շատ բաներ կարող է անել, դուք սրանից մի գայթակղվեք։ Մի եղբայր ասում էր, եթե Տերը էշի միջոցով խոսեց,
Մարդու միջոցով չի կարող խոսել։ Դրա համար եթե ասում ենք Տերը մեր միջոցով խոսել է, դա չի նշանակում, որ մենք մեզ ենք բարձրացնում, ապա Տերը այդպես է ուզել։ Եվ Տերը ասում է քո լեզուդ քիմ գիտեմ փակցնելու։ Այո, եղավ մի շրջան իմ կյանքում, որ ես չէի կարողանում խոսել, Աստծո խոսքի հայտություն չկար, իմ լեզուս իմ քիմքի սեր փակած։ Ինչի համար? Որտեվ ասում է քեզ չեն լսելու, որովհետև նրանք ապստամների տուն են։ Սիրելիներ, ես կրկին անգամ ուզում եմ հիշեցնել, ով Թեւուտի կունք եղավ այն կնոջը, ով թողեց իր ընտանիքը, վերցրեց իր երեք երեխաներին և գնաց առանձին ապրելու, որպեսզի սիրահետի մի անձնավորության հետով քրիստոնեությանը հակառակ մարդ է, ով եղավ այդ անձնավորությանը ապավեն եկեղեցու առաջնորդները, և ոչ թե միայն մեկ անգամ, մի քանի անգամ, և Տեր ասաց, նրանք քեզ չեն լսելու, նրանք ապստամների տուն են։ Ես ուզում եմ շարունակել 27 խոսքը, գրված այսպես. Բայց երբ ես քեզ հետ խոսեմ, բանալու եմ քո բերանը, ու նրանց ասելու ես, Տեր Աստվածն այսպես է ասում, լսողը թող լսի ու անտեսողը թող անտեսի, քանի որ նրանք մի ապստամբ տուն են, խիստ խոսքեր են, դու միայն ասա, երբ որ ես արդեն լեզուդ արձակեմ, և էլ քիմքիդ փակած չի լինի, դու միայն ասա, լսողը կլսի, անտեսողը կանտեսի, քանի որ նրանք ապստամների տուն են։ Որպեսզի ծածկեն այդ ամեն ինչը, մի անգամից գիտեք ինչ են ասում, մի դատիր եղբայր, եղբայրը չի դատում, եղբայրը ուղղակիորեն խոսքն է ասում Աստծո, ապաշխարել է մեզ պետք բոլորիս, առանց հավատքի, որևէ մեկը չի կարող փրկվել, սիրելիներ, իսկ հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքից, իսկ Աստծո խոսքը փնտրել է պետք, ինչպես ես ասացի, նրա փառքի հետ հանդիպել է պետք, սիրելիներ։ Հիմա կարդալու եմ 8-րդ գլխի 4-րդ և 5-րդ համարը, սիրելիներ, ուշադիր լսեք, ինչ է ասում Աստված Մարգարեին։ Եվ ահա, Իսրայելի Աստծո փառքն այնտեղ էր, դաշտի մեջ, տեսածս տեսիլքի համաձայն, դուք տեսնում եք, որքան շաղկապված են, դաշտի մեջ, դաշտի ինչ էր, փնտրտուքի վայր, որտեղ դու փնտրում ես այդ մարգարիտը և գտնում ես ամենաշքեղը, և հետաքրքիր է, այստեղ գրված է, որ դաշտի մեջ տեսածս տեսիլքի համաձայն, և 5-րդ խոսքը ասում է, այն ժամանակ ինձ ասաց, մարդու որդի, հիմա քո աչքերը բարձրացրու դեպի հյուսիս, երբ աչքերս բարձրացրի դեպի հյուսիս, ահա հյուսիսային կողմում խորանի դռան առաջ մուտքի մոտ այս նախանձի կուրքն էր։ Մեր հայ ազգի մոտ 3 մեղք գոյություն ունի. Գողություն, շնություն, մարդասպանություն։ Նույնիսկ հավատացյալները են այդպես մտածում։ Երբևէ մտածել եք, թե ինչ ահավոր մեղք է նախանձը, դա կուրքի է վերածվում մարդու ներսը, նախանձի կուրքը կանգնեցրած էր, նախանձ, որ կրծում է մարդու սիրտը, Կայենը նախանձեց իր եղբոր Աբելին, ինչի համար, որովհետև Աբելը ավելի լավ էր պաշտում Աստծուն, որի պատճառով սպանեց Աբելին, այս նախանձի կուրքը կրծում է մարդուն, իսկ մարդը երկրպագում է նրան։ Ես ուզում եմ կարդալ շարունակությունը, սիրելիներ, 6-րդ խոսքում գրված է, ապա ինձ ասաց, մարդու որդի, տեսնում ես, թե ինչ են անում այս մեծ պղծությունները, որ Իսրայելի տունն անում է այստեղ, որպեսզի ես հեռանամ իմ սրբարանից։ Պատկերացնում եք, այսքան բանից հետո Աստված չի հեռանում, որքան էլ եկեղեցում անօրինություններ կատարվեն, երբեք չասեք, որ Աստված հեռացել է, Աստծո եկեղեցին մնում է Աստծո եկեղեցի,
Նա է ծնել այդ եկեղեցին, նա իր եկեղեցում մեջ է, նա է գործում եկեղեցում մեջ և նա է պատրաստում իր եկեղեցին ապշտակության։ Եթե այսօր Աստված անձիկ է հանել, որ հանդիմանում է որոշակի կուրքերի համար, դա չի նշանակում, որ Աստված թողել է իր եկեղեցին։ Այստեղ Աստված չէր թողել Իսրայելի տանը, գրված է, ու Իսրայելի տունն անում է այստեղ, որպեսզի ես հեռանամ իմ սրբարանից։ Իսկ անչարություն է անում, որ ես հեռանամ։ Բայց Աստծո երկայն ամտությունն ու քաղցությունը, գրված է, տես Աստծո երկայն ամտությունն ու քաղցությունը եւ բարկությունը տես։ Եվ շարունակությունը մենք կարդում ենք, բայց նորից շրջվիր ու ավելի մեծ բացություններ կտեսնես։ Որքան ողորմած է Տերը, հա։ Այսօր մեկը մյուսի հետ չի ուզում ապրել, ասում ես հոգնել եմ քեզանից։ Թե վինեմ ոչ մի վատման չի արել, պարզապես հոգնել եմ քեզանից, չեմ ուզում քո հետ ապրել։ Բայց այստեղ տիրոջ առջև մեծ պղծություններ էին արել և Տերը չէր հեռացել իր սրբարանից։ Տերը իր եկեղեցու մեջ է, բայց անձիկ է հանում այսօր, որ մատնացույց անի, ես հիմա պիտի շարունակեմ շատ սուղ է լինելու, շատ հզոր է լինելու շարունակությունը, սիրելիներ, տեսեք ինչ է գրված 7, 8 և 9-րդ խոսքերում։ Եվ ինձ տարավ դեպի գավթի դուռը, ու երբ նայեցի, ահա պատի վրա մի անցք կար։ Պատի վրա մի անցք կար։ Ինչ որ մի տեղ մարդու անկատարությունը երևում է, որ այդտեղ ինչ որ անցք էին թողել։ Գիտեք ինչ, Աստված է միայն կատարյալը, որ ամեն ինչ կատարյալ անի։ Մարդը ինչ որ բան էր արել, բայց անցք էր թողել։ Քո կյանքում ինչ էլ դու անես, որքան էլ սվաղես, ծեփես, անցք է մնում, հիշի, այդ անցքը մնում է։ Եվ տեսեք ինչ է կատարվում, 8-րդ խոսքն ասում է, ու ինձ ասաց, մարդու որդի, հիմա փորիր այս պատը, այդ անցքից պիտի փորվի։ Սիրելի քույրեր, եղբայրներ, որքան էլ մենք ծածկվենք Աստծո առաջ, սիրելի առաջնորդներ, որքան էլ որ ծածկվեք Աստծո առաջ, մեկ է անցք է մնացել, կան հատուկ անձիկ, որոնք գալու են փորեն այդ անցքը, որովհետև նրանց պատվիրել է մեր Տեր Հիսուս Քրիստոսը ցույց տալու այն պղծությունները, որից ապաշխարել է մեզ պետք, ապաշխարել է ձեզ պետք, ապաշխարել է բոլորիս պետք։ Ինչ կատարվեց հետո, երբ պատը փորեցի, ահա մի դուռ։ Եթե ես այստեղը կարդացի, մի անգամից եկավ հայտնություն 3-րդ գլուխ 20 խոսքը, ահա ես կանգնել եմ սրտի դռան առաջ և թակում եմ։ Դուք պատկերացնում եք, այդ թակոցից այնքան են հոգնել այս մարդիկ, որ վերցրի այդ դուռը ծեփել էին։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Տեր ասում է, կանգնել եմ սրտի դռան առաջ և թակում եմ։ Այս խոսքը չի վերաբերվում անհավատներին, այս խոսքը վերաբերում է հավատացյալներին, որտեղ ասում ուզում եմ ընթրիկ անեմ, չի ասում եկել եմ քեզ փրկեմ, ուզում եմ ընթրիկ անեմ եւ դու էլ ինձ հետ, կանգնում եմ եւ թակում եմ, բայց այստեղ դուռ չէին թողել, ինչի համար, պիտի շարունակեմ։ Եվ ինչի համար այսօր շատ անգամ ասում ենք, ասվում է, շատերը ասում են, չեն ապաշխարում, մանավանդ անձիկ, որ հասել են բարձր պաշտոնների, իրենք ծեփել են այդ դուռը, հոգի միգուցե Աստված է խոսում այդ հասարակ անձի միջոցով, բայց հիշիր, այդ ծեփի վրա մի անցք կա։ Այսօր Աստված ուղարկում է իր զավակին, որ այդ անցքը փորփրի։ Գիտեք ինչ, շատերն են ինձ զանգում, ասում, որ այ եղբայր, ինչ ես այդքան փորփրում, սիրում եմ Աստծո խոսքից գտնել պատասխանը, ես այսօր ունեցա այդ հայտնությունը։ Գիտեք ինչ եմ փորփրում, որտեղ Աստված է ասել փորփրի, որտեղ փորփրեցի եւ տես այնտեղ դուռ կար, դա այն դուռն էր, որտեղ Տերն էր թաքում մի ժամանակ եւ չէին բացում, եւ այնքան էին հոգնել այդ թաքոցից, որ վերցրեցին ու ծեփեցին ամբողջ դուռը, բայց մի անցք էր մնացել։ Այդ անցքը դատապարտության համար չէր, այդ անցքը նրա համար էր Տերը թույլ տվել, որ ինչ որ մի տեղից հնարավոր լինի քանդել եւ մտնել ներս։ Ես ուզում եմ կարդալ
իմ 3-րդ խոսքը։ Եվ ինձ ասաց. Մտիր ու տես այն չար բացությունները, որ նրանք այստեղ գործում են։ Դե բնական է, որ դուրը թակում է Տերը, որ մտնի տրիկանի, որ դու նրան չես թողնում, մի հատ էլ ծեփել ես, ինչ պիտի անես, առանց Տիրոջ ներսը։ Բացություն։ Խնդրում եմ, պատգամների մեջ գտեք, ինչպես հասկանալ, որ Տերն է թակում քո սրտի դուրը եւ նայեք, դա հայտնություն է, անձամբ իմ հայտնությունն է։ Ինչպես հասկանանք, որ Տերն է թակում մեր սրտի դուրը։ Եթե չգտնեք, ինձ գրեք, ես ձեզ կուարկեմ։ Թակելու տեղ չէր մնացել։ Տերը գալիս է, որ թակի դուրը չի գտնում, որովհետեւ այսօր շատերը ծեփել են այդ դուրը։ Մի ժամանակ շատ անկեղծ էիր դու, թե հաղորդակցության մեջ միգուցե մեղքերի մեջ էիր, բայց անկեղծությունը չափսաման չուներ, որովհետև Մարիամ Մագդալենացու անկեղծությունը տարավ մինչև Հիսուսի ոտքերի մոտ, ինքը իր բոլոր բացություններով եկավ կարծիքյալ սուրբերի մոտ, եւ սուրբերի սուրբի ոտքը, ոտքերը լվացրեց իր արցունքներով եւ իր մազերով սրբեց իր փառքով, եւ նա արդարացած վերադարձավ իր տունը։ Իս Տիրոջ հետ նստած խնջույքի անձնավորությունները ինչ էին, նրանք բռնված էին նախանձով չարությամբ, նրանք չարտարացան։ Այո, սիրելիներ, այդ անկեղծությունը մի կորցրեք երբեք, երբ որ դու քեզ տեսնում ես արդեն շատ կարևոր մեկը։ Ես հիշում եմ, մի եղբայր կար, իր հետ էինք մեծացել հոգևոր կյանքում, շատ էինք միասին գնում, իր արտուն գալիս, շատ, այնքան մտերիմ էինք, ոնց որ մեկ հոգի լինեինք։ Եկավ մի ժամանակ, ես եղբորը պաշտոն տվեցին, էլ մեր տուն չէր գալի։ Ասում, քիչ ես գալի, ասում, ծառայություններս շատ են, չեմ հասցնում։ Ծառայություններդ, թե ծեփել ես այն դուրը, որտեղ Տերն է թակում։ Իսկ Տերը երկնքից է շնում թակելու, Տերը թակում է իմ նման հասարակ անձանց միջոցով, այն մեկի նման հասարակ անձանց միջոցով, այն մյուսի նման անտեսված անձանց միջոցով է թակում։ Հոգնել ես արդեն այդ թակոցից, ծեփել ես, այսօր Տերը ուղարկում է իր մարգարեներին, որ այդ ծեպը քանդեն։ Եվ ասաց մարգարեին, նորից եմ կարդում, եւ ինձ ասաց, մտիր ու տես այն չար բացությունները, որ նրանք այնտեղ գործում են։ Չեմ ուզում կրկնել, կարծում եմ բավարար է այս միտքը։ Շարունակենք 10-րդ խոսքը։ Մտա ու տեսա։ Ուշադիր լսեք, սա չի գնում ինքը հեթանոսների մոտ, սիրելիներ, անավատների մոտ չի գնում, գնում է եկեղեցու, այսինքն Աստծո տան, Աստծո ժողովրդի հովիվների մոտ, որոնք ծեփել էին այդ դուրը, որոնք Աստծո ժողովուրդը պիտի հովվեին, որոնք Աստծո մատակարարությունով այդ օրենքները վերցեցին, որ ժողովրդին սովորեցնեին, բայց ինչ էին անում։ Մտա ու տեսա, ահա, ամեն տեսակի սողունների ու կարշելի աննասունների նմանությունները։ Եվ Իսրայելի տան բոլոր կուրքերը պատի վրա քանդակված էին շուրջանակի։ Այս վիճակով Տերը գա քո տունը, ինչ անի։ Դրա համար չես ուզում ընդունես, էլի։ Պետք է մտնի Երուսաղեմի նման, քարազանշինի եւ ամենը դուրս անի։ Պրի վլդ կկանգնի, չէ՞։ Ասմա դրամափոխների սեղանները կործանեց, հիշում եք։ Այդ դրամափոխները օգուտ կար, չէ՞։ Քանանային նալոգ էին տալու։ Այս ամեն ինչը մարդու հոգու աշխարհում է կատարվում, սիրելիներ։ Ուշադիր հետևեք ձեր հոգևոր կյանքին։ Երկիրը քաոսի է վերածվում։ Մեր հայրենիքում ահավոր բաներ են կատարվում։ Քրիստոնյա, դու քո տեղում եղիր։ Մի ծեփիր է դուրը, այդ ծեփը Աստծո մարդը քանդելու է։ Մեկ է քանդելու է։ Մի մտածիր, թե ոչ ոք չի տեսնում, մեկ է մտնելու է Աստծո մարդը ու տեսնելու է։ Եվ տեսեք շարունակությունը, 11 խոսքը կարդում եմ, նրանց առջև կանգնած էին Իսրայելի տան ծերերից 70 մարդ, դուք հասկանում եք ինչ են շակում ծերերից, սրանք երեսներն էին, Իսրայելի տան ծերերից, այն մեծերը, որ պիտի հովվեին այդ ժողովրդին, Աստծո, օրենքները պիտի սովորեցնեին, պիտի հանդիմանեին,
Պիտի կրթեին դաստիարակեին եւ ինչով էին այս ծերերը զբաղված։ Ինչով են այսօր շատ հովիվները զբաղված։ Ինչով։ Ես ուղղակի զարմանում եմ։ Մի անձնավորություն մի հովիվից խնդրել էր, որ իրենք տուն ուտելու բան չունեին, իրեն ոչինչ չէր տվել։ Բայց տվյալ հովիվի քարոզը ես լսեցի համացանցով, որ ինքը ամպա գորգոր հայտարարում էր, թե որքան զինվորներին ուտելիք են տվել։ Մտածում ես, միգուցե այն ծեփած նրան ներսի կուրքերից են սրանք։ Փառամոլություն, տեսեք մենք ինչեր ենք արել, բայց եթե պետք է ծածուկ մի բան անել մեկին, օ, սիրելիներ, կան ասում մարդիկ, որոնք գալու են, ու այդ ծեպը քանդելու են, ու մտնելու են։ Ավելի լավ է խաղ ու խայտառակ լինես երկրի վրա, քան երկնքում, ինչպես ես իմ անձը բազում անգամ խայտառակել եմ, եւ շատերն ասում են, ինչու ես հանրացրել, հանրացրել եմ, խայտառակել եմ, որ վերևում բան չմնա, ասելու չարը իմ դեմ, ամեն բան մաքուր լինի։ Մաքրեք ձեր անձերը, այնքան բաներ կան, այս 70 ծերերը, 70 մարդ եւ սափանի որդի, հե ժամանակը չկա, որ սաս մասին ես անձերի մասին առանձին խոսեմ, ես իմաստն եմ ուզում ձեզ բացատրել, որտի Հեսոնիան էլ կանգնած էր նրանց մեջ, ամեն մեկի ձեռքի մի բուրվար կար, ու խնկի ծուխը ամպիպես վեր էր բարձրանում, 12 խոսքը, ապա ինձ ասաց, մարդու որդի տեսնում ես, թե ինչեր են անում Իսրայելի ծերերը խավարի մեջ, յուրաքանչյուր իր կրատանը, ամեն մարդու ներս էին իրեն կրատում է սարքել, չեմ ուզում անրացնել, ես ուզում եմ իմաստը բացատրել, որպիսի դուք հասկանաք, ինձ պետք չէ մանր մարդկանց գործելակերպերի կամ գործերի կամ ինչ-որ բաների ետևից ընկնել, ընդհանուր միտքն եմ ձեզ ասում, սիրելիներ, եպ այդ ծերերին տրված էր հովվելու այդ ժողովուրդը, այսօր այդ ժողովուրդը անհովի ոչխարների պես են մնացել, որովհետև այդ ծերերը իրենց կրատան մեջ բուրվարներն էին վառում եւ իրենց կուրքերի առջև ծուխ էին բարձրացնում, սրանք հոգևոր խորհուրդներ են, շատ խորը սիրելիներ, ես իմ կյանքում շատ կուրքեր եմ բռնացրել եւ աստծո առաջ եմ եկել, Տեր Աստված, իմ կյանքս հանձնում եմ քո ձեռքերի մեջ, խնդրում եմ ազատիր ես կուրքից։ Երբ որ ես ապաշխարեցի, ես աշխարում երաժիշտ էի, շատ հզոր երգիչ էի, նմագող էի, հա, ինչ-որ մի ծառայել եմ եկեղեցում, բայց ես ինձ չեմ տեսել այդ ծառայության մեջ, որտեղ չեմ ուզել այն բանը, ինչով որ ես աշխարի մեջ ծառայել եմ, ինձ համար կուրք դառնա հավատքի մեջ։ Ես չեմ ասում սա ամենքին է վերաբերվում, սա ուղղակի ես բացատրում եմ իմ կյանքի մեջ կատարված բանը, ես աշխարի մեջ որևէ դերակատարություն չեմ արել, երբ որ Աստված ինձ օգտագործեց ֆիլմերի մեջ, ես մի բան հասկացա, որ դա Աստծո էր, որտեղ դա իմ մասնագիտությունը չէր, հանձնվեք Տիրոջ ձեռքերի մեջ, սիրելիներ, եթե կան ծեփեր, եթե այն դուռը ծեփված է, եթե դու սպասում ես, որ Տերը կթաքի ձայն չկա, ուրեմն ծեփված է դուռը, ուշադիր լսիր այս քարոզը, այսօր Աստծո մարդիկ Աստծո խոսքով քանդում են այդ ծեփը եւ հայտնաբերում են այդ դուռը, եւ ինչ է կատարվում դրա ներսում, օյ, յուրաքանչյուր իր կրատանը, քանի որ նրանք ասում են, Տերը մեզ չի տեսնում, Տերը լքել է երկիրը, ասում են, Տերը մեզ չի տեսնում, Տերը լքել է երկիրը, ես ուզում եմ կարդալ 13-ից 16 խոսք, արդեն ուշ է, ես պետք է ավելի արագ անեմ, որպեսզի վերջացնեմ, նաև ասաց ինձ, նորից շրջվիր ու ավելի մեծ փխծություններ կտեսնես, որ նրանք անում են, եւ ինձ տարավ Տիրոջ տան, հյուսիսային ում տան, Տիրոջ տան, ոչ թե կրատան, սիրելիներ, Տիրոջ տան, հյուսիսային դրան մուտքի մոտ,
Եվ ահա այնտեղ Թամուզի համար լաց եղող կանայք էին նստած։ Թամուզը սակուրք էր։ Լաց եղող կանայք էին նստած։ Ու ինձ ասաց, մարդու որդի տեսնում ես, նորից շրջվիր ու սրանցից ավելի մեծ փխծություններ կտեսնես, եւ ինձ տիրոջ տան ներքին գավիթը տարավ, տիրոջ տան ներքին գավիթը, հասկանում եք սա որտեղ է, ու հաղորդակցվում էին տիրոջ հետ, տիրոջ տան ներքին գավիթը տարավ, եւ ահա տիրոջ տաճարի դռան առջև, սրահի ու խորանի միջև մոտ 25 մարդ կար, որոնք թիկունքները դարձել էին դեպի տիրոջը, թիկունքները դարձել էին դեպի տիրոջը։ Դու քո փրկչին ես թիկունքը դարձրել, մերժում ես այդ փրկությունը։ Տերը չի ուզում, որ դու կորսվես։ Ով ուզում ես եղիր, երեցես, եպիսկոպոսես, հովիվես, չգիտեմ, սարգավակես, ինչ ես, ով ուզում ես եղիր, աշխարհի ամենաճանաչված երկիչն ես, ես չգիտեմ ով ես, թե կունք ես արել ես որ տիրոջը, թե մտածում ես, որ քարոզներ ես անում, օնլայն պաշտամունքի ժամանակ խոսում ես, ուրեմն ամեն ինչ նորմալ է, բա որ այդ ցեփը սկսենք փորեն, ինչեր կան այնտեղ, ինչեր կհայտնաբերենք։ Ահ, սիրելիներ, ասում ես շատ գիտություն ունենալը մարդու վիշտը կավելացնե, երբ իմ ենքան նեղվում եմ, որ շատ բան եմ իմանում, շատ բաների մեջ, շատ հարցերի մեջ, ովատեր ասում եմ իրանի նրանց, որ ոչինչ չէլ տեղյակ չեն, բայց այսօր մի նպատակ կա, այդ իմանալ նրա համար չէ, որ մենք չարախոսենք, նրա համար է, որ այդ ծեպը քանդենք, եւ հանդիմանությունը տիրոջից այսօր ստանաք ամեն մեկը, սիրելիներ, եւ այստեղ գրված է, որ թիկունքները դարձել էին դեպի տիրոջը տաճարը, երեսները դեպի արևելք ու արևին էին երկրպագում դեպի արևելք, արևին էին երկրպագում, այսինքն երկրպագում էին ստեղծվածին, քան ստեղծողին, ինչպես գրված է Ռոմայցիներում, որքան հիշում եմ, երկրպագում էին ստեղծվածին, մեկ իր կնոջն է երկրպագում, դա էլ է ստեղծված, մեկ իր երեխային է երկրպագում, մեկ իր մորն է երկրպագում որպես ծնող, մեկը չգիտեմ հերոսներ են երկրպագում, չէ, փարք, այսօր շատ հավատացյալների բերանից ենք լսում, գիտեք ինչ կամ վատություն եք անում տվյալ անձանց, փարքը քոնն է, այսօր կրկում գրված է, երեսի ամոթը մերն է, փարքի միայն արժանի է Աստված, ուրիշ ոչ ոք, դերն ասել ես իմ փարկը ուրիշի չեմ տա, ես իմ փարկը կուրքերին չեմ տա, ո սիրելիներ, ես ուզում եմ կարդալ վերջին խոսքը, ծանրեր այսօրվա խոսքը, բայց եմ այնպես պատահական չէր այսօրվա հայտնությունը, 17 խոսքում գրված է, ապա ինձ ասաց, տեսար այդ մարդու որդի միդե Հուդայի տան աչքին փոքր մի բան է թվում իրենց այստեղ կատարած բղծությունները, քանի որ երկիրը բռնությամբ լցրին ու ինձ պարկության մղեցին, ահաճյուղը իրենց քթին են դնում, ուստի ես էլ մեծ զայրութով, 18 խոսքն է, իմ զայրութով եմ վարվելու նրանց հետ, աշկս չի խնայելու, ոչ էլ ողորմելու եմ, թեև իմ ականջներին բարձր ձայներով աղակելու են, բայց չեմ լսելու նրանց։ Ինչի գա այդ օրը, որ աղաղակենք ու չլսի, ինչպես նոյի օրերը եղան, հիմա է ասում Տերը, ընդունեք այս պատգամը որպես այդ ծեպը քանդող մի երևույթ, հրաժարվեք ձեր կուրքերից, ձեր եսից, նախանձից, ամեն տեսակի կուրքերից, փողասիրությունից, փողամոլությունից, սպարտությունից, հրաժարվեք սիրելիներ, օրերը մոտ են։ Երբ որ ես հիվանդացա, ես հասկացա, որ մարդու մեռնելը ինչ է, մեկ վարկյան է, որքան կարևոր բան է լինենք պատրաստ, որովհետև շուտով
վերտերը գալու է եւ մեզ տանելու է մեր հավիտենական հայրենիքը, որտեղ պատերազմներ չկա, մահ չկա, սուկուլաց չկա, որտեղ հավիտյանս հավիտենից գառնուկի ճրակը պիտի լուսավորի մեզ, Տերը թողորմից ես։